բոլորին սիրելիներս, վլոգը սկսում եմ կեսօրին, 12-ից կեսը մեզ մոտ։ Դավը բարձացել էր աթորի վրա եւ մատով ցույց էր տալի այս խաղալիքը։ Երեգիշերը ես ու Խորենը մշակեցինք այս խաղալիքը ու հասկացանք ինչու նա իրա պրելեստը։ Ուրեմն այստեղ կան տարատեսակ կոմբինացիաներ, որոնք ստեղծում են իտոգում հետաքրքիր պատկերներ։ Երեխայից հասնում է գտնել այդ անրաժեշտ դետալները, օրինակի համար սայա գալիս, վրայից սայա գալիս, հա, հետո սայա գալիս, իտոգում ստացվում է ինչ-որ պատկեր։ Օմնում իհարկե էս պահին այդպիսի պատկեր չէ, այսպես հասկանում եք, մի քանի հատ իրար վրա դնելով հետաքրքիր բան է ստացվում։ Հիմա Դավիթը իհարկե չի կարող անել այսպես հասկանալով, գիտակցելով, բայց ուզեցի տամ, որ ինքը մի քիչ խաղա, շարի, չգիտեմ, իրան հավես կլինի։ Հետո Արտաշեսին կտամ արդեն բլոկնոտը, ինքը գիտակցված ավելի կխաղա, ինչ խոսք, Արտաշեսը դասից եկել է, Խորենը դեռ քնած է, քանի որ հիվանդա չեմ արթնացնում, թողում եմ ինքան կարա քնի։ Ես էլ նախաճաշեցի, ավելի ճիշտ արդեն կարելի ասել ճաշեցի, եւ պիտի անցնեմ տան գործերին, որովհետեւ երեխաները այսեն ցանակնկալներ ունեն ինձ համար։ Արտաշեսի հետ տնային աշխատանքներն ենք եկել անենք, Դավին քնածրեցի, որտեղ շատ շուտ էր, ինչպես ասեցի, արթնացել ու շատ կատաղած էր, պետք էր իրան քնածնել։ Արտաշես պենալը շուտով պիտի թարմացնենք, սրանք ես կդնեմ արդեն տանը, կնկարես, ես քեզ նոր մատիտներ, զապաս մի քանի տուփ մատիտ ունի, ու էս էլ որ կրծե պոկել ես, համով աղ եկերել ես, ինչ ես արել, չգիտեմ, նորը կտամ, բայց եթե չէ, ես չեմ սիրում սենց փնթի բաներ, ինչ ես կրծե պոկե թափե, չի կարելի, բայց սիրուն ավելի լավ չի, ավելի հաճելի չի, ինչ նոսիջ կա ռոբոտ, մեթ հստակ խոսա, որ հասկանա, ռոբոտը հասկացա, ի մնացածը չհասկացա, սրիջ, հա, անի հալախաթում կա, իսկ անը զապաս ոչ փչանա, հա, բայց էս շատ լավ սրիջ է, так что աշխատի չփչանա, լավ, բալես ռոբոտ չանեկա, որ փչանա, հա, բայց աշխատի չփչանա, կրկնում եմ։ Դավայ գնացինք, ասում եմ մամա ֆիզկուլտին մրսում եմ, ուզում եմ մյուս ֆիզկուլտին դնեմ սպիտակ վադալասկա, ինչի վադալասկա, որտեվ չվադալասկա, սպիտակ ինչ որ տենց հարմար բան չունի, այս պայն երկարաթև, ու դպրոցի ունի, բայց վառակնի չոկոբան հո ֆիզկուլտ չի անելու, եւ ի վադալասկա կդնեմ ու սև տենց շալվարիկ ինչ որ, բայց Արտաշես հենց նստում է դասանելու, ուտելը, ջուր խմելը, փիլիսոփայելը, ուշաթափվելը, վեր կենալ գնալ խաղալը, սաղ միանգամից բռնում են։ Դավայ, այսօր դու խոստացել ես, որ մամային չես ճղայնացնում, մի քիչ հեռու տտարնենք այսօր անցնում, ապրես, տես այսօր մաթե մեջ ունես, մենակ մայրենի տնայինը պիտի անես, հեշտ է շատ, դավայ իմբալը, խաղուի կորիսը տուր ինձ, այսօր պիտի Դավին էլ լողացնեմ, ես ծիծաղս գալիս է, Խորենը որոշեց գնալ ինքը Արտաշեսի հետ այսօր տնային, այս առաջի դեպքն ասեմ նվեր մեկից, որ ինքն է գնում, որովհետև ասեց անսենց չի լինի, դու շատ ես նյարդեր քայքա, նայեք, ես չեմ կարևորում իդեալական ձեռագիրը, որ վայ մարգարիտներ շարի, չէ, Արտաշեսի հետ դասաներից այն ինչից բարկացնում այն, որ ինքը չի գրում, իր 10 րոպեում կարող ենք մի տար, ասես մի հատ հաց ուտի, մի հատ խոսա, մի հատ բա, ասում տղես մի քիչ արա, աղբերդ քանի քնած, այդ մեջ ժամանակն է, ինքը որ արթնանա խանգարելու է, երկու հատ գրում է, մամ կրնի հանգստա, այդ գրելը տանել չի կարում, բանավոր սիրում է անել, ասենք նկարի, ես իմի սենց, բայց այդ տարեր գրելը մաթեմներ է սիրում անում, տարեր գրել չի սիրում, ու դե անից ես նյարդանում եմ, ես տեսակով արագը շարժեմ, ուսորովս ես արակ, արակ խնդրում եմ, մի քիչ արակ, մի քիչ արակ, համար ես օրիկ ասում եմ, անդու մեղքս գալիս ես, այսօր ես գնամ, դու մանավանդ որ չեն թողել նորմալ քնեմ, հիմա տեսնեմ, ասեցի գնա, տեսնեմ քունի արդեր հերիքերը, չնայած որ ավելի տեսակոն դանդաղ աշխական ես, բայց միևնույն է Արտաշեսի սիրումը կհաջողացնի իրան, արդեն են մի քիչ սենց սկայքային, ոցայ որ առաջի անգամ գնաց ես ես փորձում ա, սեպտեմբերի սկզբին ես էլ էի սենց բացատրություններ բան, նա չուր հիմա, ուղղակի հիմա անդատ խոսում եմ էլ, մեկ-մեկ ջղայնանում եմ, թե չէ մյուս մաման այդպես ծխոցի բան չկա,
Просто անդա ասում վայ Արտաշես ջան, մի քիչ արագ, վայ տղես, խնդրում եմ մամային խղճա, շուտ գրի, երկուս էլ գնանք, ոչ դու ներվայնացի, ոչ ես ներվայնանա։ Բայց ես գիտեմ, որ համարյա բոլոր երեխեք հետ կա այդ նմանատիպ խնդիրն, են չի որ մտածում եմ, այ մենակ Արտաշեսը չի սիմվել, չէ, մանավանդ հիմիկվա երեխեքը բավականին ծույլիկ է։ Բայց դե սյոտակի տարիների ընթացքում քայքայված իմ նյարդային համակարգը, որ ով ոնց կարացե քայքայել այս իմ կյանքի ընթացքում, մեկ-մեկ ճաքեր է տալիս, մեկ-մեկ, եթե զգում եմ, որ արդեն ուզում եմ օրինակ ձայնի տոնը բարձրացնեմ, բան եմ անում, գնում եմ ֆռում եմ մի հատ, լիցքաթափված հետ եմ գալիս, որտեվ չեմ ուզում, որ իր համար դասանելը ստրես լինի, էլի իրականում, ուղղակի որ մարդ ես պահի տակ զգում ես, որ նյարդերը այդպես, այսօր պլաններում լողանալն է, է որ երեխեքին խորհուրդ է հարցրել, երեխեք ոնց անեմ, հետևի ֆոնի ուշացումի դարձրել, այստեղ մի քիչ խառնաշ փոթա պիտի մաքրեմ, ուղղակի դավը քնեց, սենյակ չեմ կարա մտնեմ էլ, որ տանեմ բերեմ, երեխեքին հարցրում եմ, ոնց անեմ, որ մազերը ուշկեղտոտվի, ինչ խորհուրդներ կտակ, դե ամենահայտնի խորհուրդը հետևյալն է, որի մասին ես եւս գիտեի, ինչքան ուշ ես լվանում, այնքան ուշ ուշա կեղտոտվում, բայց իմ մազերի գայում դա չի գործում, այսօր որերորդ օրն է, կամ երրորդ, կամ չորրորդ, կարող է չորրորդ, թե երրորդ։ Ոբշե, ու այս արդեն այն որ ասես կատաստրոֆա վիճակ է, արդեն կատաստրոֆա, արդեն իստահաճ է, ես ինձ տնից օրինակ դուրս չեմ կարա գամ, կամ պիտի կապեմ, որ ոչ մեկը չտեսնի, արմատները յուղոտվող են, ներքևները նորմալ են, բայց արմատները շատ շուտ են յուղոտվում, ու ինչ էլ փորձում եմ անեմ, մեկը ես չեմ կարող դիմանալ երկար այդ կեղտոտ գլխով։ Այսօր դամա ես կմտնեմ, բայց եվի դավին լողացնեմ, հետո ես մտնեմ, ստում ատաց ավելի ճիշտ կնի, ուղակի պիտի մաթեմա տեսնեմ Խորենի դասերը ոնց է գրաֆիկ աշխատանքի, որ ես տեղարանք գտնեմ ու մտնեմ։ Ես գիտեմ, ես ես չաշը չկայի պես, ածքի ձեր շապատը բաժանեմ երկու մասի, չես բոգում, մի օր ես սովորացնեմ, մի օր Խորենը, նորից երեք հատ չաշը չկա, մեկ, երկու, երեք, ես այդ դավայ իրակ կպած կոգնես ինձ խոր, մեկ ուզ, ասենք շապատվա մեջ երկու օր սովորացնես, տես, հա անկարում ա ինձ, այնք շատ պուճուր ա գնում, մեկ ես անդատ ասում եմ մի քիչ լայնը, ու հետի ամեն մարդ իրատ բան ունի, բայց այդ շատ մեծ է, ինչ երագեր խոշորա, չէ իրական այդ մեծ է, որ հիմա ինքը սևագրում գրել է, պիտի փոքր, հենց մի հատ է փորձի, բայց ավելի փոքր, բան ավելի գրի, որ գիտեմ, որ ես տեն սովորություն ունեմ, ասեցի չէ խորարի օր մեջ դու սովորացու կամ բան, բայց ես գիտեմ, որ ես եմ էլի սովորացելու ամեն օր, որտեվ ես տեն խասյատ ունեմ, դավայ հիմա ինձ տանջելու, գրում եք հիմա նա էզետ առնեմ մի հատ բան անեմ, տես տան գրել ես, չէ այս մասնիկ, այս չաշը չկա, ես չես գրում, ես հանում ես դառնում ես հլմյան փորձի, այս հանեմ, ես հիմա գրի ստեղից, բայց ես բան ես ցույց կան, ես չաշը չկա, այն ասա չաշը չկա, այդ կլորիկն է, մասնիկ ասա, նո մասնիկ, սա մասնիկ է, չէ դու կոնկրետ ցույց տուր մատա, ասա ես մասնիկը մի գրի, այս չեք գնում հիմա, ահա դա կարաս մատիտ վերցնես, ես միշտ մատիտով եմ ասում, որ իրա մոտ տպավորվի, որ սաղին ասեմ մասնիկ, դեր ինչի ես ինձ ուրեմն խորհուրդ հարցրել, դե ինչ գիտես իմ խասը, դես հարցնում եմ, հիմա անում եմ, հա այ ապրես, սիրում եմ ինքնախոստով ամբողջ մարդ կա, վսյո մալացես, դե հիմա գրի ես բաբը, աղա աստղիկ այսօր տղես ստացե ֆիզկուլտից, ապակես ցույց էր տալիս, ապրես ապրես խաղ ես ուզում, սպասի, իրան պետքա մեկ-մեկ գլուկոզա, որ ուժեր ունենա, կարնա այս բարդ մեկ էջը, բարդագույն, բայց իրա համար էջ շատ է, հոջան շատ չի, ախր մենք մեզնով ենք, չա, չէ հոջան, ինքը կարա նստի 5 ժամ նկարի, նկարելն էլ է չէ պահանջում, ուղղակի ինքը չի սիրում, սիրով չի առայժմ անում, այդ է գաղտնիքը, թե չէ մի էջ տտարը, այն էլ էջի վրա նկարներ կան, բաց թողած տողեր կան, այդ ինչն է 1 2 3 4 5 6 6 տողի, ինչն է շատ, մեր վախտով 2 էջ տնային էին գալիս, կխնդրեմ վազայիս մեջ ձեր պճիր մջիր չգցես, Արտաշեսի մասին ախոսք, լավ, անցավ եք, փորձում եմ նորից գրանցնել։
Ու ես տեղիս լսում եմ Խորենի ձայնի ելևեշները, որոնք քիչ-քիչ մարձրանում են։ Հեսա գնամ ուպրիկատյանը, ասում մա, որ ասում եմ դժվար։ Իրոնք դժվար է իր այդ, ոտև ինքը պահի տակ, մտքերով կտրվում ա մտքերով, գնում ա ուրիշտեղ ու չի ճեսում քո ասացը, ինքը ար գրում ա մոնտուզ։ Հա, կողքից հեշտ ա տվում։ Որիկ ասվամ էդ իմ աշխատանքն ա ես տիհամ, ասվամ քո աշխատանքն ա առաջի դասնան երեխային տարեր սովորացնելը։ Ասվամ խի գերման են տարեր չեմ սասում, ասվամ բայց դու նստում ես իրանց հետ, գրում ես մասնիկ, մասնիկ։ Իրանք արդեն մեծ են տարիքով, իրանք գրում են, հասկանում են, ոնց ա պետք։ Ես թվում ա արդեն կհամաձայն իմ հետ, որ էլ ճիշտ է, որ շատ դժվար ա։ Մայրիկը եկավ դասերը շարունակելու, զորով շարով ավարտեցինք տնայինները, այդ գրավորները, բայց սևակրի մեջ էլ եմ տալու գրի, որովհետև ինձ դուր չի գալի, ոնց ենք այսօր աշխատել և հիմա սովորում ենք տտառը։ Մի հատ անցանք վրայով, բայց դժգոհ եմ, իրա հիմնական պրոբլեմը հետևյալն է, քո մոտ եմ ասում, բայց որ դու ելմաս, նախ, փանակը թունավոր ա, չեն կուտում, այս արտահայտությունը կրկնում են 1000-րդ անգամ, ադամի մեջ ուտելիք, որ լինում ա, գրիչով են հանում, տեսել ես մաման գրիչով ատամի մեջ դրան հանի։ Լավ, հաջորդ պրոբլեմը դբանա, երբ որ դու արդեն գիտես տարեր, դու ոչ թե պիտի գուշակես բառը, դու պիտի կարդաս բառը, ուրեմն կարդալու համար առաջին գլխավոր նախապայմանը նայել գրքի մեջ, ստենց չես կարա կարդաս, դու պիտի նայես, որ տեսնես ինչ տարա գրած, հասկացանք իրար, դավայ, սկսում ենք նորից, փոքրատար, փոքրատար, դեց պետք է մոտո քշել, մի քիչ, մի, փոքրատար, շուտ եք պրսնում, տար, դավայ, փոքրատար, փոքրատար, տպագիրտը, տպագիրտը, մեծատար, մեծատար, տպագիրտը, տպագիրտը, Խոջան, դու զալ, կարաս Դավին ժլաշկա մերկու ատետաս, որ չխանգարի, հեսա պրսնում ենք, խոր, մերկու ատտվել է, բայց շուտ կերավ եկա, ուրեմն, եվ էստեղ կարդում ենք տարը, կարդա տարը, որ հիշես բառը, հասկանում ես, տարերը հիմա քո համար շատ կարևոր ա, մտապահ են, տը, խոսում եմ, չի լսում, ու, վերջի տարը նն ա, նն չեք անցել, դրա համար գրած չի, տուն, հա, դարակում, դավայ, գնա պապա քեզ կակայա տալիս, տուն, հաջորդը, տը, ա, նն չեք անցել, ձն էլ չեք անցել, տանձ, տանձ, քանի որ տտարդը, տանձը պարզատը տարով ասկսում, հիմա կարդում ենք այս բարերը, սկսեցինք, սունկի տարնը, որնը, ս, ու, ապրես, սուր, իսին սուր դանակը, այդ սուրնը, հաջորդը, ս, երբ մեջտեղին ինչ տարը, ու, այսով հատարնը, տը, սուտ, սուտ ես ասում, դու անամոտ, հաջորդը, ա, ա, ռը, ռեն, ռեյս տարբևում անանում, որ հանգիստ ես ասում, լեզու թուլացրած, ոչ թե ռը, այլ ռը, թուլ, հանգիստ, ռը, դե դավայ, կարդում եք, կարդը, ա, ա, ժ, ի, ինձ տացվեց, արի, արի, ենքան աննայի բերանը չորացել էր ասերով, հրապոսիսակերքը, բերանը չորացել է ասերով ես տայն են թացվում, որ այս ենց մի առածրոտը, ենքան արեց, որ հիմա պրիկուսը նենց ացրվել, որ ժը տարը ասել, ես կում եմ, որ իրա չանան սխալ ասեն շարժում, մամային չլսել այ է տա, գրիչը թող, բալ, սավ ձեպք էլ գրել ես կյանքս, դավայ, արի ստացվեց, հիմա հաջորդն են կարդում, հելը կարդա, ես տարը, տը, տը, հետո, ա, ա, հետո, ռ, ապրես, ի, ապրես, ինչ ստացվեց, տարի, նոր տարի, Մատանի մոտ հանդար։ Երեխեք ջան, ես Դավիթին տարա լողացրեցի, հակցրեցի, կապցրեցի և ղրլխեցի խեղճի մազերը, քանի որ չէ ստացում ոչ մի դեպքում Վարսավիանոց տանել, Խորենն էլ հիվանդաց, ավելի չի ստացվի, ես որոշեցի չոլկա կտրեմ իրան, մի րոպե մի հատ նկարեմ, դա մի հատ կնայես մամային չոլկա տեսնեն,
Դարելա լրիվ են բանը, դու պոյի շու տուպի մի չի ջիմքերին, բայց կարևոր է, որ աչկերը չի ինգնում, որովհետև ինքը նեղվում էր, անթատ մազեր մտում աչկե, ենքան ոչ հոլկան ու այս կողքերից մի քիչ թրցրել եմ, ուտեմ ես կեզ, ինչ լավն ես դավ ամեն ձև, միչև կտանենք նորմալ կկտրել, հիմա մտնում եմ լողանալու ես. Երեխեք ջան, ես մտա նույնպես լողացա դուրս եկա, հայլին ունելին ինձ ընկեր, հիմա եկել եմ պատուհանի լույսի տակ, ես ամենալավ լույսնա, լույսերից մեկնա, որի տակ շատ հավեսա ունքերի հանում կատարել, որից հետո մազերս կչորացնեմ և դեմքիս խոնավեցնով ինչ-որ մի բան կարող միասին կսենք տեսնեմ. Երեխեք ջան, ես մազերս չորացրեցի, Դավիթը կապրիզ ու լկայություններ անում, ուզում եմ պաչիներ դնեմ և ուզում եմ գնամ ինչ-որ հաղորդումնայեմ, Խորենը օնլայն պարապում, չնայած որ հիվանդ է, բայց ինքը ցավոք սրտի շատ քիչ է կարողանում իրան թույլ տալ, ասենք օրինակ ինչ-որ դաս բացթողը, որովհետև դա այսպես ասած մեր ապրուստն է, ինքը չի կարող իրեն նման ճոխություններ թույլ տալ, միայն ծայրահեղ դեպքերում, որ դասը ասենք փոխում է, հիմնականում չիրիս նիմակու պարակում է, միայն են երեխեք հովքեր տում պիտի գան, ասենք որ հիվանդա այդ օրերին չի կանչում, մարդկան չվտանգի էլի, այդպես, հագ գանձս եկա, իս դավն ես մրութադարել, մազերը կտրել եմ, են ես մրութադարել,